Այս արգով վարչապետ, Հարգելի կառավարության գործընկերներ, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Խոսքը վերաբերվում է Հայաստանում կառուցվող նոր ենթակառուցվածքներին և Երևանում ստեղծվող այլընտրանքային նոր ճանապարհներին։ Նախ կնշեմ, տեսանելի է այն մեծ աշխատանքը, որ տարվում է նշված ուղղությամբ, որի համար մեր բազմաթիվ քաղաքացիների գոհունակությունն ու շնորհակալական խոսքերն են փոխանցում ձեզ և կառավարության մեր գործընկերներին։ Արմավիրի մարզից դեպի Երևան եկող և զուգահեռ դեպի Մալացիա Սեբաստիա տանող Ռավ մարզի հարևանությամբ գտնվող ճանապարհներին է խոսքս վերաբերվում։ Արմավիրից Իսակովի պողոտայով դեպի Երևան եկող ճանապարհը գրեթե միշտ ծանրաբեռնված է, ինչի համար շատերը օգտվում են Ռավ մարզի հարևանությամբ գտնվող դեպի քաղաք եկող այլընտրանքային ճանապարհներից։ Այդ ճանապարհները խորհրդային միության ժամանակներից չեն նորոգվել, իսկ նորոգման դեպքում բացի Իսակովը թեթևանալը կթեթևանա նաև Բաբաջանյան և Շերան փողոցները։ Շատ դեպքերում Զվարթնոց օդանավակայանից Երևան նույնպես շատ դժվար է հասնելը, որովհետև նշված հատվածում խցանումներ են լինում։ Կուզեի այս արգով վարչապետ, կուզեի նշեք, ինչ որ նախատեսված ծրագիր կա նշված հատվածներում, ինչ որ ռազմավարություն կա։ Ես գիտեմ, որ կառավարության ռազմավարության մեջ է մտնում, որ Երևանը ծանրաբեռնված հատվածներում մեծացվի։ Ես նաև առաջարկում եմ, եթե չկա նման ծրագիր, նշված հատվածը դիտարկել, որովհետև շատ մեծ պոտենցիալ ունի Երևանը մեծացնելու համար, նաև ճանապարհային, հա, ենթակառուցվածքային պոտենցիալ նույնպես շատ մեծ ունի, այնտեղ միջև մերձավան տանող հատվածը ես կարծում եմ շատ արդյունավետ և օգտակար կլինի, որ այդ հատվածը մեծացվի։ Այսքանը, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, իսկապես այդ ուղղությամբ ուղևորահոսքը բավական շատ է, ինտենսիվ է և նման խնդիրներ կան և Երևանի գործընկերների և Արմավիրի մարզպետարանի գործընկերների հետ որոշ քննարկումներ ունեցել ենք, նաև գործող երթևեկության կարգավորման միգուցե որոշ փոփոխություններ նկատի ունեմ լուսացույցերի և այլնի հետ կապված քննարկենք, տեղի ունենա, դրանք էլ որոշակի թեթևացնեն։ Եվ հիմա նաև քննարկում ենք մեկ ճանապարհ, եթե ճիշտ եմ հասկացել և համընկնում է ձեր մտքերդ, որպեսզի մենք նաև Փարաքյարից դեպի Բաղրամյան, Նորակերտ այդպիսի ճանապարհ էլ ունենք և ընդգրկել ենք 25 թվականի ծրագրի մեջ, որը նորից այդ գյուղերով կարելի ասել զուգահեռ, ինչ-որ հատված զուգահեռ կանցնի այդ ճանապարհին, բայց հասկանում եմ, որ դուք մի ևս մի այլ հատվածի մասին եք խոսում, որը օդանավականի խաչմերուկ կարող է դուրս բերել։ Այդ ճանապարհն էլ մեր տեսադաշտում կա, բայց 25 թվականին կարծես ներառված չէ, ես նշեցի, որն է այդ հատվածներից 25-ին ներառված, բայց կարող ենք քննարկել այդ ճանապարհը, այո, որոշակի հիմա ինտենսիվություն ունի, իսկ թե ինչպիսի վիճակում է վերանորոգման, ինչ փուլ պետք է անցնի, դեռ չեմ կարող ասել, կուսումնասիրենք։ Արձագանք։ Պարոն Սանոսյան, ես կարծում եմ նշված հատվածում հետևյալ ճանապարհները կառուցելով ճիշտ է մեծ ծախսեր է ենթադրում, բայց իմ կարծիքով շատ կարճ ժամանակում այդ ծախսերը նաև հնարավորություն կա, որ հետ կգան, տվյալ տարածաշրջանը կզարգանա, ճանապարհներ, մարդիկ հնարավորություն կունենան իրենց ունեցած սեփականության վրա ներդրումներ կատարեն, և խոսքը շատ մեծ ծավալների մասին է, տարածքով պայմանավորված։ Նաև ես առաջարկում եմ ձեզ և մեր կառավարության գործընկերներին, քաղաքային իշխանությանը, քանի որ ընթանում են, հա, Աջափնյակ մետրոյի նոր կայանի կառուցման աշխատանքները, ես առաջարկում եմ նաև դիտարկել Շենգավիթից դեպի Սեբաստիա փողոց, Աջափնյակից նաև էլի Սեբաստիա փողոց և Սեբաստիայից դեպի Ռաֆու փողոցով աեροպորտ տանող նոր կայանների հետ կապված հնարավորության դեպքում կառուցելու կայանները դրա հետ կապված, քանի որ Աջափնյակի կայանը կառուցելով մենք մետրոյի հարցը չենք լուծում, իսկ իմ նշված հատվածը, եթե կառուցվի, եթե հետագայում ստացվի, կարծում եմ մետրոն ավելի ամբողջական կաշխատի։ Այսքանը, շնորհակալություն։
Շնորհակալություն։ Շատ լավ, իհարկե ծրագրեր են, որոնք պետք է դիտարկել, նրանց ենթակառուցվածքային հնարավորությունը դիտարկել, հնարավոր է թե չէ տեղանքի պայմաններում, ֆինանսական եւ այլ մեխանիզմները, բայց իհարկե քննարկելի հարցեր են։ Շնորհակալություն։